Մշեն մոլ նորաբաց շինանյութի խանութը բոլորին առաջարկում ցանկացած տեսակի բրենդային շինանյութի եւ շինարական գործիքների ամենամեծ ընտրանին մատչելի գներով։ Այստեղից դուք ձեռք կբերեք ապրանքատեսակ աշխարհահռչակ բրենդներից, ինչպիսին են Tolson, Crown, Firat, Ingo, Yogurt, Total, Genç եւ Island։ Վաճարկում առկա են տարբեր տիպի բարձրորակ սանտեխնիկա եւ աքսեսուարներ։ Բացի մշտական ցածր գներից նաև սպասվում են հատուկ զեղչեր տարբեր տեսակի գնումների մեջ։ Մշեն մոլ շինանյութի խանութը գտնվում է Ագվաշենևելի փողոցի վրա, 17 կոտորակ Ա հասցեում, Շևրոնի բենզալացակայանի հարևանությամբ։ Խանութը աշխատում է ամեն օր, ժամը 9-ից մինչև 18-ը։ Հեռախոս 595-97-97-99։ Մշեն մոլ